Արևիկ Պետրոսյանը կյանքի ուսուցիչ, աստվածաշունչն ու ծնողներին է համարում։ Գոհ եւ ուրախ է, որ ապրում է ազատ անկախ երկրում։ Հայաստանի առաջընթացի համար բոլոր ոլորտների համաչափ զարգացումն է կարևորում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս լավ բաների մասին է մտածում, էներգիայի ստանում հատկապես աղջկանից։ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոներն ամենատպավորիչն են իմ կյանքում։ Այդ ժամանակ նորովի եմ վերաարժևորում խաղաղության, հավատի, հույսի եւ սիրո կարևորությունը մեր կյանքում, ասում է Արևիկ Պետրոսյանը։ Շողակաթ հեռուստաընկերության օր 6-րդ հաղորդաշարի շրջանակում այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք սահմանադրական դատարանի անդամ Արևիկ Պետրոսյանին։ Ողջույն ձեզ, Տիկին Պետրոսյան։ Աստված օգնական, բարեկեցի։ Աստված պահապան։ Ընդունված է ասել, որ պետության հոգին օրենքն է։ Եվ սպանել օրենքը, այսինքն սպանել հոգին, նշանակում է պետությունը տանել կործանման։ Սա երկու տարբերակով է հիմնականում հնարավոր։ Երբ արտաքին թշնամին հարձակվում է պետության վրա, գրավում է օրենքը, դադարում է գործելուց եւ ինքնիշխանություն ընկնում է երկրի։ Եվ ներքին գործոնը, երբ որ օրենքը երկրի ներսում է դադարում գործելուց, այսինքն կա թղթի վրա, բայց չի գործում։ Իդեպ հենց այս կտրվածքով Արիստոտելը շատ հետաքրքիր մի միտք ունի, որ առնչում է պետության հիմքերը զինվորականության եւ դատավորների հետ։ Այն հենց զինվորականությունը, որ պահում է երկրի սահմանները թշնամու արձակումներից, իսկ դատավորները երկրի ներսի սահմանները օրենքի վրա արձակումներից։ Օրենքի դաշտում ինչպիսին է իրավիճակը։ Գիտեք, իսկապես օրենքի ոգու մասին մենք նախև առաջ պետք է խոսենք, իսկ եթե իրավական լեզվով դա ասեմ, ապա պետք է լինի իրավական օրենքի մասին խոսքը, այսինքն այն դեպքում, երբ որ մենք խոսում ենք եւ օրենքի ընդունման կողմերի մասին, ով է այն ընդունում, ներկայացուցչական մարմինը, ժողովրդի կամքը, արտահայտողը, ում փոխանցել է իր իշխանությունը ժողովուրդը, իր համապատասխան ընդհացակարգերով հանդերձ, ձևական կողմը օրենքի ընդունումը եւ բնականաբար բովանդակային կողմը, այսինքն օրենք, որը պիտի ունենա ոգի, օրենք, որը պիտի իրականությունից թելադրված լինի, օրենք, որը պետք է թելադրի իրականություն, կանոնակարգի առավել կարևոր հարաբերությունները, եւ իսկապես առաջացնի այն հարաբերությունները, այն մթնոլորտը, որը ժողովուրդը ակնկալում է ստանալ, իր խնդիրների լուծումը, իր զարգացումը, իր կայունությունը։ Եվ բնականաբար, եթե այս ամենը ապահովված է, հաջորդ խնդիրը դրա կիրառման հետ կապված հարցն է, որովհետեւ ինչքան էլ օրենքը լավ ձևակերպված լինի, եւ ինչքան էլ նա իսկապես արտահայտի իրական ինչնա պիտի կիրառվի, կենսագործվի։ Միս ու արյուն ստանա, հակառակ դեպքում օրենքը կմնա ընդամենը բարի ցանկությունների, մախտանքների, մի թղթե, մի նորմ, որը իրականություն չի դառնում։ Իսկ դա կիրառողներն են, այսինքն կործադիր իշխանության թևն է, որը պիտի ապահովի օրենքի կիրառությունը իր բոլոր մեխանիզմներով, ինստիտուտներով, գործելու հետ կապված բոլոր այլ ուրեմն առնչակցություններով։ Եվ բնականաբար, եթե խնդիր է առաջանում եւ հարց է առաջանում, վեճ է առաջանում, իսկ այդ վեճը դասակարգվում է մի քանի ուղղություններով, կարող է լինել սահմանադրական, քաղաքացիական, վարչական, քրեական, այդ վեճը լուծող պետք է լինի, եւ այդ լուծող օղակը համարվում է հատուկ պետական մարմինները, գործառույթ իրականացնող մարմինները, արդարադատություն իրականացնող մարմինները, դատարանները, որոնք էլ կոչված են իրականացնելու արդարադատություն, վերականգնելու արդարությունը, խախտված իրավունքները, հատուցում անխնդիր դնելու խախտողների համար, եւ որպեսզի մարդիկ բավարարված լինեն եւ գիտենան, որ այո, այն օրենքը, որը ընդունվեց իրենց կամքը արտահայտողների կողմից, իրենց տեր կանգնեցին, եւ ուրեմն նրանք գտան այն, ինչին եւ տենչում էին, ձգտում էին եւ ցանկանում էին։ Հատկապես, երբ որ փոխվում են հասարակարգերը, դիցուք մեր պարագային, խորթային հասարակարգից անցում կատարեցինք անկախ ինքնիշխան պետության ներսում, արդեն որ քաղաքացիները իրենք են կերտում իրենց ապագան, ազդեցությունը հատկապես զգալիորեն անդրադառնում է հենց դատական համակարգի վրա, իրավական համակարգի վրա։ Գիտեք, այսօր շատ են խոսում այս մասին, որ մենք դեռ չենք կարողացել թոթափել խորհրդային շրջանի դատական եւ իրավական համակարգի արատավոր շատ-շատ երևույթներից։ Այսպիսի մի վիճակագրություն ունենք, որ եթե չեմ սխալվում, 1976-ից 82 թվականներին այդ 6 տարվա մեջ
պետական կողմը դատախազությունը իր վերած մեղադրանքներից ոչ մեկ չի արդարացվել գրեթե, կամ եթե արդարացվել շատ քիչ տոկոս։ Ինչը մենք տեսնում ենք, որ նաև Հայաստանում է այդ նույն պրակտիկան, կարծեմ մի քանի տոկոս են ընդամենը արդարացումները։ Ընթացքը դանդաղ չէ՞ զարգացման կամ փոփոխման։ Գիտեք, դուք հետ խորհրդային կամ նախագահ ժամանակահատվածը ընդգծեցիք, ես կգնայի մի քիչ ավելի հեռու դարերի խորքը, երբ որ մենք ունեցել ենք դարերով պետականության կորուստ եւ ձևավորված վերաբերմունք եւ օրենքի եւ արդարադատության նկատմամբ։ Այդ կաշկանդվածությունը, անհավատությունը, չընդունելու հետ կապված հանգամանքը, որը արմատավորվել է ցավոք սերպիտի մեր հոգեբանության մեջ եկել, հասել նաև ինչ որտեղ նաև մեր օրերը։ Ինչ վերաբերում է դատական համակարգի հետ կապված այն հիմնախնդիրներին, որոնք որ դուք հիմա փորձում եք ներկայացնել, ասել մի մասը ամբողջությամբ կամ ոչ այնպես, ինչպես որ մեր իրականությունում այսօր դրսևորվում է, ես պետք է նշեմ, որ Հայաստանի անկախության հռչակումից հետո մենք ունեցել ենք բավական լուրջ դատաիրավական բարեփոխումներ։ Նաև այդ արատավորող երևույթները վերանայելու, արմատախիլ անելու, նոր լուծումներ, առաջադեմ լուծումներ ներմուծելու մեր իրականություն, եւ դա արտահայտվեց ինչպես 95 թվականի սահմանադրության մեջ, այնպես էլ առավել ևս ընդգծվեց եւ բարեփոխումներ իրականացվեցին 2005 թվականի սահմանադրական բարեփոխումների արդյունքում։ Ասել, որ միայն այս բարեփոխումներով կարող ենք բավարարված եւ գոհ լինել, որակը մեզ բավարարի արդարադատության, դա ազնիվ եւ ճիշտ չի լինի։ Բարեփոխումները լինի դա դատական համակարգի մեջ, թե գործադիր, թե օրենսդիր իշխանության թևերում ընդհանրապես, ես կարծում եմ, որ պետք է ունենան միշտ շարունակականություն, որովհետև որ պահին, որ մեզ բավարարեց իրավիճակը, այդ թվում խոսքը առաջին հերթին վերաբերում է պետական մարմիններին, եւ չեղավ անընդհատ վերանայելու, կատարելագործելու հրամայական դրված հենց տվյալ օղակը, իշխանության այդ թևը իր առջև, նշանակում է մենք այդ պայից սկսած հետընթաց ենք գնալու։ Ամեն մի վարկյան, ամեն մի ժամանակ, ամեն մի խնդիր, իսկ դրանք շղթայված են, համակարգային են, մի իշխանության թևի ոչ բնականոն գործունեությունը չպիտի կապել միայն եւ ամփոփել նրա մեջ, դա շղթայված է, համակարգային է, փոխկապակցված է, փոխլրացված է, այստեղ խնդիր կա նաեւ քաղաքացիական հասարակության հետ կապված փոխհարաբերություններ, առնչություններ։ Մենք չենք ունենա համակարգային լուծում, արդյունավետ լուծումներ, մեր խնդիրները միշտ շարունակական կլինեն, իսկ մենք բավարարված չենք լինի։ Մեր իրավական համակարգում քայլեր ձեռնարկվում են մտածողությունը փոխելու առումով։ Սա ինձ թվում է շատ կարևոր հանգամանք է, որպեսզի դատական համակարգը չընկալվի որպես պատժիչ համակարգ։ Ի վերջո, դատավորը ով է։ Դատավորը այն մարդն է, որ փորձում է ճշմարտությունը նախ եւ առաջ բացահայտել։ Այսինքն դատավորը, երբ որ առաջնորդվում է պատիժ նշանակելու այդ իր լիազորություններով, բնականաբար օրենքի տառին եւ հոգուն համապատասխան։ Ինչքանով է ինքը այդ մարդու նպաստում նաեւ փրկությանը, վերափոխմանը, դարձի գալուն, որտեղ ի վերջո որևիցե մի արարք միայն հնարավոր է սրբել, շտկել զղջման պարագային։ Եթե մարդը ընդունում է իր մեղքը, զղջում է եւ ցանկանում է վերականգնել այն իր թեկուս նաեւ համբավը, պատիվը, բարի համբավը կամ իր կատարած այլ հետագա գործողություններով ապացուցել, որ ինքը այլևս հանրության համար վտանգ չի ներկայացնում, ես կարծում եմ, որ սա իսկապես այդ խնդիրը պիտի եւ դրված է, դրված լինի եւ կենսագործվի իրականության մեջ, հենց դատավորի առաքելության մեջ։ Երբ որ մենք դեռևս մեր հին պատմական իրավական ինստիտուտները եւ հուշարձաններն ենք ուսումնասիրում, ինչ է ակնկալում դատավորից։ Եվ նույն Աստվածաշունչը կտակարանը նա ակնկալում է, որ դատավորը լինի ուժեղ։ Իհարկե, այստեղ խոսքի չի վերաբերվում բնականաբար ֆիզիկական ուժին, վերաբերվում է նրա կարող ունակությանը, մտավոր ունակություններին, աշխարհայացքին, նրա հայացքներին, նրա արժեհամակարգին, փորձին, հմտություններին, վաստակին, այն բարի համբավին, համարձակության, ինչու ոչ, այո, նաև համարձակությանը, որ նա կայացնի որոշում, որը բխում է, թելադրված է իր խղճից, օրենքի, սահմանադրության տառից եւ ոգուց, որի հիմքում դրված է ինչը՝ մարդու իրավունքները, ազատությունները, որպես բարձրագույն արժեք ճանաչված լինելը եւ նրա պետության պաշտպանելու եւ պետության կողմից դրանք հարգելու պարտավորությունները։ Իսկ պետության ներկայացուցիչը նաեւ դատավորը։
Այսինքն, երբ որ մենք համանդրությամբ արձանագրում ենք, որ պետությունը սահմանափակված է մարդու իրավունքներով եւ ազատություններով, պետությունը պարտավոր է հարգել մարդու իրավունքները եւ ազատությունները, սա պարտավորություն է պետությունը ներկայացնող բոլոր ներկայացուցիչների համար։ Ի վերջո մենք վերացական հասկացություններով չպետք է ղեկավարվենք, դրանք բոլորը պետք է առարկայանան, կոնկրետանան, կոնկրետ պարտավորություններ եւ պատասխանատվություն այն ներկայացուցիչների համար, ովքեր հանդես են գալիս պետության անունից։ Ի վերջո դատավորը որոշում է կայացնում ոչ թե իր անունից, այլ կայացնում է հանուն Հայաստանի Հանրապետության։ Եվ այստեղ շատ կարևոր նշանակություն ունի նաև այն հանգամանքը, թե այդ դատավորը ինքը ինչ արժե համակարգ ունի։ Բացի իր ուժից, այսինքն ուժեղ լինել մտավոր կարողություններով ի վարժե համակարգով, նա պիտի լինի նաև անկաշառ, նա ագահություն չպիտի ունենա, ինչպես նաև ինքը տակարանում եւ աստվածաշնչում եւ մեր իրավական հուշարձաններում դրանք նախատեսված են, եւ ի վերջո նաեւ մեր իրավական հուշարձաններից Մխիթարկոսի դատաստանագրքում ինչ է նախատեսվում, ասում է դատավորը, երբ որ առնչակցություն մարդու հետ, երեք տիպի մարդկանց է առանձնացնում՝ բարի, չար եւ միջին։ Ասում է բարուն դատավորը պետք չի, որտեւ նա ինքնին արդեն բարի է եւ խնդիրներ չի առաջացնում։ Չարին եւս, որտեւ նա արդեն ավազակ եւ քող է։ Նա պետք է միջինին, ինչի համար, որպեսի բերի դարձի, ամրապնդի նրա հավատը արդարադատության նկատմամբ եւ այնպես անի, որ նա էության դառնա բարու խմբին պատկանող մարդ։ Սա իսկապես դատավորի հենց առաքելությունն է, որին նա պետք է եւ պարտավոր է կոչված լինելու։ Ինչ դերակատարություն կարող ունենալ, եթե չեմ սխալվում, Ֆրանցիս Բեկոնն էր այսպիսի մի արտահայտությամբ բնորոշել դատավորներին, որ դատավորը պետք է ներողամիտ լինի անձի նկատմամբ, շատ խիստ կատարված հանցանքի նկատմամբ։ Այս ինչպես է հնարավոր համադրել։ Գիտեք, իմ կարծիքով իսկապես բարդ խնդիր է, բայց պետք է լուծվի այդ խնդիրը։ Այսինքն ոչ թե այստեղ ես կընդգծեի ներողամտությունը, այլ կընդգծեի մարդասիրությունը, որովհետև հենց ինքը իր մեջ արդարադատությունը նաև մարդասիրություն է ենթադրում, բայց դա չի նշանակում, որ ես մարդասիրություն պիտի ցուցաբերեմ ի վնաս մյուս մարդուն։ Ի վերջո մարդիկ բոլորն էլ ունեն իրենց իրավունքները եւ ազատությունները, իրենց գոյության իրավունքը, իրենց կենսագոյը, բայց նաեւ ընդհանուրի մեջ են, փոխհարաբերվում են, վնաս են տալիս, վնաս են կրում, եւ դրանք պետք է հատուցվեն եւ վերականգնվեն, որպեսզի համընդհանուր տրամադրվածությունը, տպավորությունը, ցանկությունները, ակնկալիքները, պահանջները պետության նկատմամբ լինեն այդպիսին։ Այդ դեպքում երկրորդ արդեն խնդիրն է առաջ գալիս։ Մարդ, որ հանցանք է գործել, մարդ, որ իրավախախտ է, խախտել է օրենքը եւ արժանացել է պատժի, մենք արդյոք համապատասխան միջոցներ, համապատասխան վերաբերմունք դրսևորում ենք նման կարգի մարդկանց նկատմամբ, որպեսզի կարողանանք վերադարձնել հասարակություն վերականգնված վիճակով։ Գիտեք, նաեւ ներումները, նկատմունը պայմանական վաղաժամկետ կամ նույն համաներումները կարող են եւ օգուտ տալ շատ մեծ, եւ կարող են շատ մեծ վնաս տալ եւ թողնել ներողի խղճին նաեւ։ Եվ այստեղ ուզում եմ ընդգծել կրթության դերակատարություն արդարության նախարարությունում։ Գիտեք, այն դատաիրավական բարեփոխումները, որը ես հիմա հիշատակեցի մի փոքր առաջ, որը նախատեսվում է 2012-16 թվականներին, նաև գերակատարողական հիմնարկների կողմից դատապաշտված անձանց այո կրթման, վերադաստիրակման, դաստիրակման հետ կապված միջոցառումների, բարեփոխիչ միջոցառումների առաջարկություններ են իրենց մեջ պարունակում, եւ ի վերջո այստեղ չպետք է մոռանանք հետեւել հանգամանքը պատժի բուն նպատակը, նա մարդուն նսեմացնելու, ստորացնելու նպատակ չի հետապնդում, նրա վերականգնողական նպատակ է հետապնդում՝ դաստիրակելու, ուղղելու հանրության, հասարակության համար անվտանգ եւ արդեն ներդաշնակ ապրող քաղաքացի, այսպես ասած, անձ վերադարձնելու նպատակ է հետապնդում։ Եվ ձեր բոլոր մտահոգությունները ես այո կիսում եմ, որ ոչ թե նման հաստատություններում բյուջեի վրա ծանրացնելու կամ ինչ-որ ուղղակի մեկուսացնելու նպատակ պիտի հետապնդի, այլ պիտի իսկապես հետապնդի նրանց և կրթության, և արժե համակարգի վերականգնման, և դա նաև նախատեսված է և ուսուցման, և հեռահար ուսուցման, և այլ տարբեր միջոցառումներով նրա գիտակցության արժե համակարգի վրա ազդեցություն ունենալու, դրական ազդեցություն ունենալու։ Ուղղակի այստեղ խնդիրը հետևյալն է, դա ինչքանով է
Արված աշխատանքները շատ կարևոր մի հանգամանքի մասին եւս ուզում եմ խոսել։ Կարծում եմ հրապարակայնության, այդ թվում նաեւ դատա իրավական համակարգում հրապարակային գործունեության մասին է խոսքը, այդ թվում նաեւ քրեակատարողական հաստատությունների հետ կապված, որ եթե կատարվում են աշխատանքներ, ի վերջո հասարակությունը ցանկանում է տեղեկացված լինել, տեսնել, եթե կատարվում են դրական աշխատանքներ եւ դրանք չեն կարողանում համապատասխան ձևով մատուցել, եթե հասարակությունը չի գնահատում տեղեկացված չլինելով, չի գնահատում, որովհետև հակառակն է տեսնում, նա մեղավոր չի, որ այդպես է գնահատում։ Դատավորը անկախ է եւ ենթարկվում է օրենքին։ Այո։ Սա սահմանադրության մեջ ամրագրված սահմանադրության եւ օրենքին։ Այո։ Նորմ է։ Մի կողմից անկախ վերևից, մի կողմից անկախ ներքևից։ Վերևից անկախություն նկատի ունենք գործադիր իշխանությունից, որտեղ շատ կարևոր է գործադիր իշխանության մեջ միշտ մի հատկություն կա. Գնալու ինքնաբացարձակացման, ինքնաաստվածացման, դա հենց Սուրբ գրքի առաջին իսկ էջերից երևում է, սկսած առաջին մարդու մեղսագործությունից։ Եվ դատավորն է կամ դատարանն է, որ հավասարակշռությունը բերում։ Մենք ունենք համակարգ 3 ճյուղանի, որոնք իրարից առանձնացված են։ Եթե դատական համակարգը առանձնացված է գործադիրից, դատավորի նախագահի կողմից նշանակելը հակասական կետ չի առաջ բերում։ Գիտեք, ես այստեղ ուզում եմ մի հարց։ Կաշկանդված չի լինելու դատավորը։ Նախ եկեք գործադիր իշխանություն եւ հանրապետության նախագահ ինստիտուտների ուրեմն տարբերության եւ տարանջատման մասին խոսենք, եւ վերջո հանրապետության նախագահի ինստիտուտը սահմանադրությամբ արդեն իսկ բարեփոխված սահմանադրությամբ շատ հստակ ամրագրված են, որ նա համարվում է պետության գլուխը եւ նա ապահովում է օրենսդիր գործադիր եւ դատական իշխանության բնականոն գործունեությունը, բայց ի տարբերություն մեջ մինչ ուրեմն բարեփոխումների, սահմանադրական բարեփոխումների ժամանակահատվածը, երբ արտարադատության խորհրդի կազմի մեջ եւ արտարադատության նախարար եւ գլխավոր դատախազ, այսինքն գործադիր համակարգը գործուն մասնակցություն ուներ դատական համակարգի ձևավորման պրոցեսին, սահմանադրական բարեփոխումների հետո այդ համակարգը ամբողջությամբ եւ արմատական վերանայում ապրեց։ Եվ դրա արդյունքը եղավ այն, որ դատավորների նշանակման, նրանց առաջխաղացման, նրանց վերապատրաստման, կարգապահական պատասխանատվության ենթարկելու եւ այլ շղթայված հարցերի հետ կապված կոնկրետ առանձնացված օղակներ գոյություն ունեն, եւ սահմանադրական մարմինն է անկախ մարմին արտարադատության խորհուրդը, որը ձևավորվում է հենց իր դատական համակարգի կողմից։ Նրա անդամները դատավորներն են, եւ նրա անդամներն են համարվում հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի կողմից նշանակվող իրավաբան գիտնականները, երկուսը հանրապետության նախագահի կողմից, երկուսը ազգային ժողովի կողմից։ Եվ այս արտարադատության խորհուրդը նա, որ ձևավորում է դատավորների պիտանելիության եւ առաջխաղացման ցուցակները, ներկայացնում առաջարկություն հանրապետության նախագահին նշանակումներ կատարելու կամ նրանց նկատմամբ, օրինակ, եթե խախտումներ են թույլ տվել, կարգապահական պատասխանատվություն ընդդուպ նաեւ պաշտոնից ազատում, ուրեմն կիրառելու համար։ Միշտ պետք է մտածել կատարելագործման մասին եւ անկախության եւ նրանց անաչառության եւ պատրաստվածության եւ մարդասիրության եւ խղճով առաջնորդվելու մյուս կողմից էլ կա նաև հասարակության ճնշումը, մեծամասնության ճնշումը, որ կարող է աղմուկ բարձրացնել, կարող է ճնշում գործադրել եւ երբեմն նաև գնալ հակասահմանադրական քայլերի։ Մենք Սուրբ գրքում երկու այդպիսի օրինակ ունենք, որ մեծամասնությունը միշտ չի, որ ճիշտ է։ Երեք նույնիսկ, բայց այս երկու նշանավորները։ Նախ հիշենք այն դեպքը, երբ Մովսեսը բարձանում էր օրենքը բերելու Աստծո կողմից քարե տախտակների վրա գրված տասնաբանյա պատվիրանը, եւ ներքևը ժողովուրդը ոսկե հորթ էր ձուլում, այսինքն նույն հեռանում էր Աստծո կողմից, Աստծուց էր հեռանում այդ նույն հասարակությունը, բնականաբար մեծամասնությունն է ստիպեց Ահարոնին, որ քահանապետին այդ ժամանակ ոսկիները հավաքեր եւ կուրկ ձուլեր իրենց համար, որպեսզի կարողան այդ պաշտամունք մատուցեին հեռանալով Աստծուց։ Իհարկե գագաթնակետը մեծամասնության սխալի, Քրիստոսի խաչելության դրվագն է, երբ առաջնորդված լինելով ժամանակի առաջնորդներով, պամեղին խաչը բարձրացրեցին։
Ai այս դեպքում դատավորը ինչպես է իրեն դրսևորում, ում առաջ է հիմնականում պատասխանատու։ Ես կարծում եմ, որ նա նախ պատասխանատու է եւ ոչ միայն կարծում եմ, դա այդպես է օրեն սահմանադրությունը եւ օրենքի խղճի առաջ ոչ թե այսպես է։ Մենք ցանկանում ենք, ձգտում ենք եւ պարտավորեցնում ենք, որ այդպես լինի։ Այսինքն պահանջն է այդպիսին ձևակերպված դատավորի նկատմամբ եւ գիտեք, ունենք եւ այն դեպքերը, որոնք ոչ մեզ բավարարում են, ունենք նաեւ ցավոք սրտի իրականության մեջ դեպքեր, որոնք ոչ իսկապես մտահոգության առիթ են հանդիսանում, եւ մեր բոլորի ջանքը պետք է լինի եւ որպես քաղաքացի եւ որպես քաղաքացական հասարակություն եւ որպես պետություն բացառելու համար նման երևույթները մեր իրականությունից։ Իհարկե դուք չեք կարող, կարծում եմ, այս ուրբ մատնանշել որևէ հասարակություն, որը զերծ է նման բացասական երևույթներից։ Ի վերջո նրանք էլ մարդիկ են, իրենց սուբյեկտիվ եւ սխալներով, իհարկե պարտավոր են նաեւ գիտակցելու, որ իրենց սխալը աններելի պետք է լինի։ Այստեղ առաջ է գալիս այն անհատների, առաջնորդների անհրաժեշտությունը, որոնք իշխանության մեջ չեն, բայց հեղինակություն են։ Ի վերջո հասարակությունները հենց այդ առաջնորդների, անհատների միջոցով են կրթվում, լինեն դրանք քաղաքագետներ, արվեստագետներ, հոգևորականներ, տարբեր բնագավառի մարդիկ, ովքեր իրենց կերպարով կարողանում են հասարակության մեջ փոփոխություն մտցնել։ Ինչը որ այսօր խնդրահարույց է, որտեղ այսօր մեր քաղաքացիական հասարակության ձևավորման ճանապարհին ես նաև վտանգներ եմ տեսնում, որտեղ կասկածելի դիմագծով մարդիկ են առաջնորդում շատ-շատ խմբերի։ Միանշանակ էլի կիսում եմ այս մասով եւս ձեր կարծիքը եւ քաղաքացական հասարակությունը ի վերջո ինչ է իրենից ներկայացնում, ի վերջո ներկայացնում է ազատ կամք։ Բայց այդ ազատ կամքը իչարը չպիտի գործադրվի։ Այդ ազատ կամքը ինչի համար է, որպեսզի նա նպաստի պետության իր գործառույթները արդյունավետ իրականացնի, որպեսզի նա վերահսկողություն իրականացնի պետության գործառույթների նկատմամբ, որպեսզի նպաստի, որ պետությունը իր առաջ դրված խնդիրը կարողանա լուծել այնպես, ինչպես իշխանությունը իրեն վերապահած ժողովուրդը ցանկանում է։ Բայց մենք այսօր ականատես ենք լինում քաղաքացիական հասարակության մեջ ցավոք սրտի նաև որոշ ինստիտուտների առկայությանը, հասարակական կազմակերպություններ կլինեն, թե կրոնական եւ այլն, որոնք խնդիր են բարձրացնում ոչ թե մտահոգ լինելով այդ խնդրի լուծմամբ, այլ խնդիր են բարձրացնում խնդիր խորացնելու, դգծելու եւ մտավախությունը երբևիցե այդ խնդիրը լուծվելու համար։ Դու չպիտի կատարես այն, ինչ որ չես ուզում ուրիշը քո նկատմամբ կատարի, այսինքն դու պարտավոր ես հարգել այլոց իրավունքները։ Սահման երկրորդ, որ այդ իրավունքները պիտի սահմանված լինեն սահմանադրության օրենքներով, ունենան իրենց սահմանները, որ առաջացնի եւ իրավունք, եւ պարտավորություն, եւ պատասխանատվություն, եւ իրավունքը չպիտի չարաշահվի։ Եվ ի վերջո այդ սահմանը անհրաժեշտ է հենց պետության համար, նրա իշխանությունը սահմանապակելու համար։ Հակառակ դեպքում ինքը կսահմանապակի այն իրավունքը, որը կոչվում է մարդու իրավունք։ Այս գործում, որպեսզի մենք կարողանանք իսկապես զարգացած իրավական համակարգ, այն համակարգը, որ իսկապես ուզում ենք ունենալ մեր հասարակության այս բարօրության, խաղաղության, անդորության համար, շատ կարևոր է նաև հասարակության իրավագիտակցության մակարդակը։ Այ արդարադրության նախարարությունը կամ արդարադրության համակարգը, կասեի, ինչպիսի պարտավորվածություն ունի նախ եւ առաջ օրենքները մատչելի դարձնելու, որտեղ ի վերջո թե մարդը օրենքը չգիտի, նաև ինչպես Սուրբ Գիգն ասում, որտեղ չկա օրենք, չկա եւ օրինազանցություն։ Բայց մենք ունենք նաև ընդունված չափանիշ, որ օրենքի չիմացությունը չի ազատում պատասխանատվությունը, բայց այստեղ գիտեք, մի այսպիսի խնդիր է առաջանում։ Այդ դեպքում եթե մարդը չգիտի ով է մեղավոր, մենք այնպես բոլոր առումներով կարողանում ենք այդ օրենքը հասցնել մարդուն, որ ինքը չի ուզում սովորել։ Ես կարծում եմ, այստեղ իշխանության երեք թևերն էլ իրենց պարտավորություններն ունեն այս խնդրում, եւ քաղաքացիական հասարակությունը, մարդը ինքը եւս։ Ինչու, որովհետեւ նախ որպիսի օրենքը, ես իրավագիտակցությունը ինչ է նշանակում, անկալել, ընդունել, հարգել, պարտավորվել դրանով, օրինաչափորեն ընդունելով այդ ամենը, պատասխանատու լինել, անկախ նրանից իր համար դա ինչպիսի պատասխանատվություն եւ պարտավորություն կառաջացնի։ Եթե ես ի սկզբանե օրենքը լեգիտիմ չհամարեմ, չընդունեմ, որ նա կարգավորում է այն, ինչ ինձ անհրաժեշտ է որպես հասարակության անդամ եւ որպես անհատ,
Իմ վերաբերմունքը արդեն նրա նկատմամբ հարգալից լինել չի կարող։ Իսկ դա գալիս է եւ ներկայացուցչական պարբնի, ներկայացուցչական լինելու հանգամանքից եւ օրենքի որակից եւ բովանդակությունից, թե նա կարգավորում է անհատին վերաբերող հարց, թե նա կարգավորում է իսկապես հանրությանը վերաբերող հարց, որը տևական ժամանակ պիտի առաջընթաց ապահովի կամ բարեփոխում նախատեսի իմ կյանքը կանոնակարգի, որպեսզի ես որպես հասարակության անդամ լինեմ։ Իմ իրավագիտակցությունից է կախված նաև այն, որ ես այդ լավագույնը, եթե տեսնում եմ, ինչպես եմ տեսնում դրա կիրառումը։ Եթե օրենքը չեղավ որոշակի, եթե օրենքը չեղավ կանխատեսելի, եթե օրենքը չկանոնակարգեց հիմնական հարաբերություններ, իմ իրավագիտակցությունը մի պահանջեք, որովհետև կգտնվեն մարդիկ, ովքեր կօգտվեն այդ բացերից, կշրջանցեն դրանք, ոչ միայն մարդիկ, այլ նաև ինստիտուտներ, պետական մարմիններ, կառույցներ, ով շահագրգիր կլինի այդ հարցում, եւ դրանից հետո մտածել արդարադատությունը ինչպիսին պետք է լինի, այդ որակների մեջ պետք է լինի այնպես, ինչպես որ նախորդներն են եղել։ Դատական համակարգը երևի իշխանական համակարգի մեջ գտնվող այդ ճյուղավոր ճյուղերից ամենամոտն է հոգևոր կյանքին։ Այո։ Չմոռանանք օրենքի մասին, տասնաբանյայի մասին, նույն դատավորած գրքի մասին, որ դատավորները Աստված կարգում, այսինքն կա օրենսդրական դաշտ, կարգավորվում էր հրեա ժողովրդի կյանքը հին ուխտյան շրջանում, ավելի զարգացավ, նոր կտակարանում արդեն ավելի օրենքը հոգի դարձավ, ավելի ներաշխարհային դարձավ։ Եվ այս իմաստով մի շատ հետաքրքիր պատմություն կա, հենց նույն Քրիստոս ինչպիսի օրինակ է տալիս դատավորի։ Հայտնի դեպքը, դրվագը, որ բռնում են շնացած մի կնոջ եւ վերում են Քրիստոսի առջև։ Համաձայն օֆիսական օրենքի նրան քարկոծել էր որպես պատժաչափ, այդպես արժանի էր դրան։ Եվ նկարագրությունը շատ հետաքրքիր է։ Քրիստոս չի նայում ոչ մեկին։ Գլուխը կախ, ավազի վրա ինչ-որ բան է գրում եւ իրենք հարցադրումն են անում, որ բռնել ենք այս կնոջը շնանալու մեջ եւ ինչ պիտի անենք։ Այսինքն Քրիստոս չի նայում ոչ մեղադրողների դեմքին, ոչ մեղադրվողի դեմքին։ Երբ որ դարձյալ հարցնում են, Քրիստոս նայում է վերև եւ իր վճիռն է արձակում. «Թող ձեզանից ամենաարդարը նախ ինքը քարգեցի»։ Անաչառության դրսևորում մեղադրանքը լսելիս եւ մեղադրվողի պաշտպանական, եթե իարկե եղել է, վճիր կայացնելիս դեպի վերև երկինք նայել։ Հավատքը, Աստված պաշտությունը, ինչպիսի դեր կարող է ունենալ դատավորի կյանքում իր վճիրը կայացնելիս։ Ես կարծում եմ առանցքային եւ շատ մեծ դատավորը ղեկավարվում է համանդրությամբ, օրենքով եւ իր խղճով։ Իսկ խղճը ինչ է, եթե ոչ հենց իր հավատքը, առաստված իր արժե համակարգը, իր մոտեցումները, պատվիրաններին հետևելու իր սուրբ պարտականությունը։ Նա երբ ստանձնում է դատավորի պաշտոնը, երթվում է։ Երթվում է լինել անաչառ, արդար, երթվում է պահանջները սրբորեն կատարել, այն պահանջները, ինչը վերագրված է դատավոր լինելուն։ Այնպես որ դա նրա սուրբ պարտականությունը պետք է լինի։ Սուրբ գրքում ունենք նաև մի այսպիսի հորդոր, մեր պատգամ պատվիրան Քրիստոսի կողմից մեզ տրված, որ հնչում է մոտարապես այսպես եւ մեծապես առնչվում է դատական համակարգին. «Մի դատեք, որ չդատվեք»։ Ինչ դատաստանով որ դատեք, նույն դատաստանով էլ դատվելու եք։ Բայց կա նաեւ դատելու, դատաստանի այս եզրերը կիրառված։ Ի վերջո դատավորը իր արդարադատությունը իրականացնելիս մնում է մարդ։ Այն. Իր ամբողջ արժե համակարգով, իր աշխարհայացքով, սա իր վրա տարածվում է, ինչպես եք դուս անցալու որպես դատավոր։ Մի դատիր, ոչ չդատվես, ենթադրաբար մեր իրականության, աշխարհիկ իրականության մեջ հետևելն է։ Մի անարդար դատիր, օբյեկտիվ եթե չլինես, եւ բնականաբար անաչառության հետ կապված հարցը։ Կարծում եմ այդպես պետք է ընկալել։ Հակառակ պարագայում յուրաքանչյուրը մտավախություն կունենա աշխատելու այդ պաշտոնում, հետագայում պատասխան։ Ես կարծում եմ լինի դատավոր, լինի օրեստիր, լինի քաղաքացի, լինի բանվոր, լինի ծառայող, զինվորական յուրաքանչյուրն է պարտավոր
սրբորեն իր առաքելությունը իրականացնելու այն, ինչին ինքը վերագրված է, այն ծառայությունը մատուցելու, ինչը հասարակությունը, հանրությունը ձգտում է, ցանկանում է տեսնել, որպեսզի գնահատի նրա աշխատանքը օբյեկտիվ, արդար, արդյունավետ, և ինքը ներքին բավարարվածություն ունենա, գոհ լինի, առաջին քննադատը լինի իր իսկ աշխատանքի, որ հետագայում էլ կարողանա նաև պարզ երես, պաշճակատով, պարզ աչքերով նայել դիմացին և ասել, որ ես իմ առաքելությունը կատարել եմ սրբորեն։ Մենք հաղորդման վերջում 3 ավանդական հարցեր ունենք։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Ինձ համար երջանկությունը հույսի, սիրո և հավատի երամիասնության մեջ է, որպես քրիստոնյա, հայ, իսկ որպես մայր, իմ աղջիկա ժպիտն է, նրա առողջությունը, նրա երջանիկ կեցությունը, գոյությունը։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը։ Գիտեք, չէի ուզենա այդ հարցին անդրադառնալ, բայց այնուամենայնիվ մտահոգությունս հանդուրժողականության և բարու պակասն է։ Ինչպես կուզեիք տեսնել հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու բացառիկ առաքելությունը, հոգևոր կյանքի, մշակույթի և հայության ինքնության պահպանության բարձր առաքելությունը նա այնպես իրականացնի, որ իր հավատավորների հոծ բանակը միշտ լինի և միշտ շարունակաբար ավելանա։ Մենք դեկտեմբերի մեջ նշում ենք Աստվածածնի տոներից մեկը։ Աստվածածնի կերպարը ինչքանով է անդրադառնում մեր մայրերի, քույրերի, դարապես կանանց գիտակցության, իրենց կոչումը հասկանալու առումով։ Կոնկրետ իմ օրինակով եմ ուզում ներկայացնեմ, շատ խիստ, առանցքային և շատ խիտ կարևոր։ Ես յուրաքանչյուր առավոտ, ոչ թե դա ասում եմ բարձրաձայնելու համար, այլ դա իմ հոգու հանգստության համար է և ես դա կատարում եմ որպես իմ հոգու պարտք։ Իմ աղոթքն եմ հղում առաստված, մայրիկ Մարիաստվածածնին, որպեսզի նա դա ինձ ուշ, զորություն, հավասարակշռություն, կարողանամ իմ առաքելությունը որպես հասարակության անդամ, որպես պաշտոնյա, որպես ընտանիքի անդամ, որպես մայր իրականացնեմ այնպես, ինչպես Աստծո կամքն է։ Հրաշալի։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու և մեզ հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում 6-րդն էր և մեր զրուցակիցն էր սահմանադրական դատարանի անդամ Արևիկ Պետրոսյանը։ Մնացեք խաղաղության և բարության մեջ։